Մերի։ Հանոյ, բարև։ Մերի, ո՞նց ես, որտեղ ես։ Ուֆ, ո՞նց պիտի լինեմ ես անտեր գյուղում։ Մերի, ինչ գյուղ։ Ես տուն ինձ գորին է հիշեցնում ու կատարված, որը որ ուզում ենք մոռանանք ու տենց էլ չի ստացվում։ Դե ինձ միշտ թվում էր, որ Նոյ է, Իսահակ Խորենիչը իմ ընտանիքն է, թեպետ ես միշտ կասկածել եմ, ես չէի պատկերացնում, որ ինձ համար այդքան լավ բան կլինի, ու տենց էլ եղա։ Լավ, պապ, Իվարյան, հեսա մի անգամ էլ կփորձեմ։ Հիմա ոնց ես։ Ցավնից ոչնչացրել եմ։ Ես հիմա Աստծուց միայն մի բան եմ խնդրում, որից խղճա մահտա։ Դե լավ էլի, պապ, այդպես չի լինի։ Դու հասկանաս, որ Ֆելոն լսի, չգիտեմ ինչ կլինի այդ երեխու հետ։ Ես հասկանում եմ, դժվար է, բոլորիս համար էլ դժվար է, բայց պետք է ինչ-որ ուժ գտնենք ու հաղթահարենք այդ ողբերգությունը, որ եկավ մեր գլխին։ Պապ, հասկանում ես, կյանքում ամեն ինչ լինում է, բայց մարդիկ գտնում են, չէ, ուժ, որ կարողանում են այդ վիճակից դուրս գալ, համենայն դեպս շարունակում են ապրել։ Դա ապրել չի եղա, դա մերնելուցելու բանը, հատկապես իմ դեպքում, երբ ես որդուս հողին հանձնեցի ու հիմա է։ Սրանց սկահանը պետք անել, երկու սիրուն քայլ կանեմ, սրտները կշայեմ, մեկը նեղված են։ Հիմա շատ խոցելի են, աչքներին իմ բարի ու խելոք քայլերը կգան։ Չէ, սկի մեջ են, սրան ձողիկ պետք կգա։ Ես էլ ես։ Իսկ քեզ ով կանչեց, աղջիկ։ Իմ ներքին ձայնը, քանի որ շոգ է թե դրսում, թե ձեր հոգիներում, մտածեցի սառը հյութը ձեզ չի խանգարի։ Գնա ստեղից, աղջիկ ջան, քան այդ սառը հյութը գլխից չի շուռեկել։ Նորից վիրավորում եք, բայց չեմ վիրավորում, այս պայն ձեզ կարելի է հասկանալ։ Դնեմ ստեղ, որ պետք լինի փոշմանեք, խմեք։ Դե գեներատկա, ես ինչ ծնունդ է, է։ Իմես վիճակում ես նրա ներկայությունն անգամ չեմ նկատում, ինձ համար միևնույն։ Լավ էլի, պապ, ախր չեմ կարողանում քեզ ես վիճակում տեսնել։ Ես հիմա պետք է նստեմ ու մահված սպասեմ, ու Աստծուց շնորհակալ կլինեմ, եթե այդ հնարավորի ես շուտ ուղարկեմ։ Ինչ ես գնացել, ինչ ես մեզ մենակ թողել։ Մինա գարսել դուս։ Չէ, Ջորջիկ, դու էլ մի գնաս, ուս ինքը բարգանա։ Ես գնում եմ Սոբիկի մոտ։ Ալո, Սև Մարիցյան քո հետ, ա։ Չէ, խիտան է, չէ։ Չէ, ապերո արդեն քանի ժամ է։ Առավոտ ենք հանդիպել, հետո իրան բերել չասել եմ ձեր շենքի բակ ու գնացել եմ։ Չեմ հասկանում, եթե հասցրել ես շենքի բակ, ինչի վերև չի բարձացել ու ինչքան ժամանակա զանգում ենք, չի պատասխանում։
Լավ, ապել է, սատենա մի չեմ անում կզանգի։ Ես ավ ինչ է։ Իմ էլ Մարիցան չկա, կորել է։ Ես գնամ տենամ իրան որդ եմ գտնում, լավ։ Աղպելիս գամ հետը։ Չէ, ավելավա դուստ եմ ենակ, հոն երկայություն եստեղ ավելի կարևոր աղպելիս։ Կարը ճանապարհ եմ կեզ։ Սոպ, սոպ։ Ստեղ եմ աղպելիս։ Բասի ռոքը իչ եղավ, կոհե չէ։ Չէ, ինգնեցի գործեր ուներ։ Ինչ ես դուրս եկե, թաք ու բան եք խոսում։ Չէ, աղբեր ես, դուրս ենք եկի ծխենք։ Դի քանի որ դու էլ արգել ես տանը ծխելը, կեզ լսելով դրսում ենք ծխում։ Հա։ Որ այդ իրեքն է պտի ուտեց։ Չէ, մեկ էին, մեկ է կեզ, մեկը Սևակին, յավ ոչ Սևակին էր պտեք։ Չեմ ուզում աղբերս։ Չէ, պետա ուտես։ Այն Սոֆիկ։ Այդ դու ոնց որ ուտելու խորհրդանիշը լինես։ Այդ ոն ա Սոֆիկ։ Այն աղբերս, որ դու չլինես, մենք չենք է հիշի, որ ուտել կա։ Որ դու չես ուտում, նղացնում ես Ջորջիկին։ Չեք ասի պապան ուրա։ Զանգում էլ եմ անհասանելի է։ Բին։ Նույն ասասները ճիշտ չէին։ Կորը չեկավ, պապան գնաց, իսկ մամասը հետս չխոսում։ Լավ, ես գնամ արդեն, երկար մնացի ձեզ էլ խանգարեցի։ Չէ, Մարիս, դու մեզ չխանգարեցիր, ընդհակառակը դու օգնեցիր ինձ մի պահ մոռանալ ամեն ինչ, մտածել քո մասին, ուղղակի վատնենա, որ չկարողացեք ես ոչինչով օգնել։ Են, որ ինձ լսեցիք, արդեն մեծ օգնություն էր։ Ձեզնից էլ շատ շնորհակալ եմ Տիկինան հետ։ Է, Բալես, այս աշխարհը երջանիկ մարդկանց համար է։ Չի լինում, երբ աբերջանիկ մարդիկ հանկարծ երջանկանում են։ Իսկ եթե երջանկանում են, ապա ժամանակավոր։ Կամ սուտ։ Կամ էլ սուտ։ Բայց, աղջիկ ջան, միշտ պետք է լավատես լինել, որովհետև արդյունքում այդ մարդիկ են շահում։ Ինչի՞ չես պատասխանում։ Նույնա, ես ի վիճակի չեմ խոսելու։ Բայց աղջիկ ջան, չես կարծում, որ կան հանգստանան, ավելի ճիշտ կլինի խոսեք ու ամեն ինչ պարզեք։ Պարզելու ոչինչ չկա, արդեն ամեն ինչ պարզ է։ Ես չեմ ուզում ոչ նրանց տեսնել, ոչ էլ խոսել։
Ես ամաչում եմ, որ այդքան հոգս եմ նրանց պատճառել։ Բայց իրենք էլ են իրենց հերթին սխալ։ Պետք է չստեին։ Այս կյանքում չկա ավելի նողկալի երևույթ, քան սուպը։ Գուցե պատասխանես։ Սևակն է։ Հա, Սևակ։ Աղջիկ ջան, ուր ես դու։ Էլենեց տանը։ Վսպասի հենց հիմա գալիս եմ։ Գիտեմ, որ չես սիրում, որ գալիս եմ, բայց դե չէի կարա չգայի։ Սիրտս հիմա մի քիչ թեթևաց է։ Խի, սրոքս գնալով քչանում է դրա համար։ Չէ, գիտես, որ չէ, այն գորը որ կա, Սյուսկայի տախբերը։ Ա, ինչ։ Հեչ, մերըլ է։ Այսինքն։ Ավարյա տվել ընկելագետը, ու տենց էլ չեն գտել։ Ա, բայց ինչ մի ուրախանալու թեմայա որ։ Ապեր ես քո վրա մեկ-մեկ զարմանում եմ, ոնց որ ալմորորակից լնես։ Դրանք են քեզ տեղ գցել, էդի, դրա քուրը, դու քրոշ մարդը, ու հիմա որ իր ընտանիքը սկի մեջ է, ես դրանից ինձ հանգիստ եմ զգում։ Արա թարգի, հա, կարող է դրանով ես ազատման թուղթը շահել ուստեից դիկո։ Դու ասա տենամ դու ոնց ես։ Առանց քեզ վատ աղբեր։ Ուա, ասել եմ, որ դու չպիտի ստեմ մնաս։ Չէ, ապես, իսկ ես արդեն ստեին հարմարվել եմ, առանց ես չորս պատերի կյանքը չեմ պատկերացնում։ Այսօր ոչ ոք հենց այնպես ոչինչ չի անում։ Ես այս կյանքը լավ եմ ճանաչում։ Ինչ ա խոսում է։ Այս կյանքը մեծամեծներին չի հաջողվել ճանաչել։ Դու որտեղից գիտես։ Բան չեմ ուզում։ Այն որ ամուսնուս փրկել եք, շատ գողու շնորհակալ եմ ու գումարով արծահատույց կլինեմ։ Եվ երկրորդ անգամ ամուսնուս կողքերը քեզ պատտվելիս չտեսնեմ։ Եղավ։ Եղավ։ Էստեր, կանչումա։ Ստոպ։ Դու ոչ մի տեղ էլ չես գնա։ Լսեցիր։ Շարունակի գործ։ Հանկյանք ես։ Ուր ես թերը։ Դու ասա ինչ ա պետք, ես կանեմ։ Ինքը քեզ հետ կապ չունի, դու իրա հետ գործ չունես, ինքը ուրիշ աղջիկ ա։ Չէ, իրան կան չի։ Գոր, մենք ապրում ենք օտար մարդկանց տանը, ու պարտավոր ենք հարգել իրենց, հասկանում ես։ Ինչ ա քեզ պետք, ասա ես կանեմ, եթե դուրս ա պետք տաներ, արի տանեմ։ Ուր ա Էլենա։
Կոր, Էլենը մեզ հետ կապ չունի։ Ինքը ընդամենը մեզ հետ սովորել է։ Ու ես չեմ հասկանում, թե ինչի ես դու անընդհատ իրան հիշում։ Այն աղջկան կանչի թող գա։ Կոր, ես քեզ արդեն ասել եմ, որ պապին շատ անհանգիստ է լինում, երբ որ այդ աղջիկը քո կողքին է լինում։ Դե ես հասկանում եմ, նորմալ է այդ ամեն ինչը։ Գիտես, թե գյուղում այդ հարցերին ոնց են նայում։ Բան չեմ հիշում, բայց ինչ-որ սառնություն եմ զգում։ Ստեղից գնալը պետք, և որքան հնարավոր է շուտ։ Էվ որ դու բան չես հիշում, այդ լավ է։ Այս ընթացքում ես կհասցնեմ քեզ նորից ինձնովանել, ու մենք կապրենք բոլորից հեռու ու շատ երջանիկ։ Իմ գոր, իմ կյանք։ Էլա, ինչ ես կարծում, կարող է աղջկան խելքին փչելա, նորից նույն տեղն է գնացել։ Դեպքի վայր է էլի։ Վայ, Ռոբերտ, չգիտեմ էլ ինչ մտածեմ։ Սարսափում եմ, որ մի վարկյան մտածում եմ, թե ինչ կարող է պատահած լինել, հետը ծնկներս թուլանում են։ Ես մտածում եմ, որ նա էլի նույն տեղն է գնացել։ Բայց ես անգամ որ գտա էլա, ես նույն չեմ բերի։ Միանգամից հիվանդանոց։ Ռոբերտ, խնդրում եմ, արի գտնենք, հետո նոր միասին կորոշենք, թե ինչ անենք, լավ։ Աղջկան բուժվել է պետք։ Մարից եմ էտ հանգստացի, հա, մետ նորմալ բացատրի հասկանամ կրնի։ Դե ասեցի էլի, լսել եմ էն ինչ իրանք են ասել։ Բայց ոնց կարա տենց բան լինի, խի են խապի, հանուն ինչի։ Ես եմ մտածում էի դրանք խելքի գլխին մարդիկ են։ Դե երևի խապել են խղճահարությունից ելնելով։ Երևի չեն ցանկացել ինձ ցավ պատճառել։ Եթե խապել են, արդեն ցավ են պատճառել, Մարիցը։ Ո՞վ է։ Նոյը։ Վերցրու։ Չէ, ես չեմ կարա այս վիճակս թաքցնեմ։ Մարից ասեմ վերցրու ու ասա, որ հեսա գալիս ենք։ Չէ, ուր գնամ, ես չեմ ուզում, որ իրանք ինձ պահեն, չեմ ուզում ոչ մեկի ուսերին ծանրանամ։ Մարիցա, չես գնում մնալու համար, գնում ենք ես ամեն ինչը պարզենք, մետ հասկանանք ինչ, ոնց ու դուրս գանք, պարզել ամենաճիշտն է։ Չէ, ես չեմ գնա, ես ամաչում եմ։ Մտուխ ես ամաչում է, թող իրանք ամաչեն, դու ոչ մի բան չունես ամաչելու։ Բայց ես ոչ չեմ ուզում, ես ոչ մի բան չեմ ուզում պարզել։ Մարիցա, ես եմ ուզում, ու պետք է պարզեմ։ Արևան ջան, այդ աղջիկը քաղաքի աղջիկը, հեչ դուրը չի գալիս, աչքիս ալապուլա երևում։ Իմարդ, ես չեմ հասկանում, ինչի է իրա ամուսնու չի ուզում տանի հիվանդանոց, դու իրանք էլ ունևոր են երևում, հա։ Լսի դու, ուրիշ բարեկամ, մալեկամ, չգիտեք։ Չէ, մերակ սրա համար նա հիշում։ Ամուջան, դու միշտ քաղաք գնալ գալ ունես, չես լսել սրաց մասին որևէ բան չի խոսում։ Խոսում են, թե իբր մեկի տեղ են ընգելա դեպետ գետը հետն էլ մարդ ա եղել։ Հա, դուզա, բայց այդ հետինին չի հիշում, ինչ-որ մի աղջկա անունը տալիս, բայց ոչ իրական կա, չեմ անուչ։ Արի գիտես ինչ անենք, տեղի պրկարարներին ասենք, դրանք հլը մարմին են որոնում։ Հա, դուց ես ասում, Արևան ջան, ոտենց էլ կանենք։ Դե էսօր արդեն ուշա, վաղը քաղա գնալուց դրանց կտեսնեմ, կասեմ ինչը ոնց է, նոր կգնամ։ Ասվաստա, ես տղու հարազատներին գտնենք, կամ տանեն իրանց տղում, տիրություն անեն, թե չէ խելքիս վրա ազդումը, բխրինքը լավ տղայա, բայց գնիկը հեչ լավը չի։ Ասում եմ, ինչի չես տանում հիվանդանոց շտաբոգնություն, կանչում տանում հիվանդանոց։ Ինչ է պատասխանում։ Խորամանգորեն հարցս ծածկադմ, ո՞ց է անում,
իբր թե մտկովը չի անցել։ Գժությունը բռնելա։ Իրանից այդ վիճակից դուրս հանել մենակ սևակին է հաջողվում։ Լավ, մի վարքյան, եկեք հերթը տանք Մարիցային։ Մարիցա ջան, մտածա, որտեղ էիր, ինչի՞ չէիր պատասխանում մեր զանգերին։ Իսակ ոնիշ, պետք չէ Մարիցա այդպես վարվել։ Որտեղ յուրաքանչյուր սուտ ինչքան իրա խորը թաղեք, մեկ օրից մեկ ջրի երեսա դուրս գալիս։ Մարիցա, ասա ի՞նչ ա եղել։ Սենց աչկերը տարցում քոտ տեսնում եմ, սիրտս կտոր կտոր ա լինում։ Ինչ եք լերում, Իսահակ Քորոնիչ, հանչում եք ասել։ Որ իմանամ ինչում եք ինձ մեղադրում, կիմանամ ինչ ասում։ Նայ դու էլ չես հասկանում, ինչի մասին եմ խոսում։ Միգուցե ավելի պարս խոսես։ Ես ասեմ թե դու Մարից։ Դուք նրա առազատները չեք, դուք իր հետ ոչ մի կապ չունեք, պետ չեր ուղղակի սենց բարվել իր հետ։ Ես ինչ ասում է։ Դու ինձ սխալ ես հասկացել։ Պետք չի։ Հա, Սևակ, երևի ինչ-որ մի բան սխալ ես հասկացել։ Չէ, ճաղով, Սևակն ասում է, այն ինչ ես եմ լսել, ինչ ես եմ իրան ասել։ Ես ինքս եմ լսել, ոնց Իսահակ Խորենիչն ու Նոյ խոսում էին, ասում էին, որ ես իրանց աղջիկը չեմ։ Ես քեզ հիմա ամեն ինչ կբացատրեմ, Վալես։ Դու ինձ սխալ ես հասկացել։ Չէ, Իսահակ Խորենիչ, ախր ինձ պետք չէր խաբել։ Ես զգում էի, որ ինչ-որ բան այն չի, իսկ դու համոզում էիք, որ… Մարիցա, Վալես, դու ամեն դեպքում իմ աղջիկն ես, անկախ նրանից քո երակներում իմ արյունն ա հոսում, թե ոչ։ Չէ, չէ, Իսահակ Խորենիչ։ Քույրիկս, պապան ուղղակի ուզում էր քեզ տեսնել, ուրախ ու երջանիկ։ Բայց դրա համար պետք չէ ինձ խաբել, Նոյ։ Երևի գնանք Մարից։ Չէ, ես պիտի խոսեմ Մարիցայի հետ, պիտի բացատրեմ քեզ ամեն ինչ, Վալես։ Ոչ հիմա, Իսահակ Խորենիչ, ես ի վիճակի չեմ խոսելու։ Համենայն դեպս ես շատ երջանիկ էի, որ թեկուզ ժամանակավոր պետ ձեզ պես հայր ու Նոյ պես եղբայր եմ ունեցել։ Չգիտեմ ինչ ասեմ, Իսահակ Խորենիչ, համենայն դեպս լինելով հոգեբան, ուղղակի պետք չէ այսպես վարվել։ Ես մաչում եմ ասել։ Խոսքերս հետ եմ վերցնում կյանքս, այս գյուղում հրաշալի է, կուզենայր էստեղ ապրեինք։
Եթե հիշեմ, առաջ ոնց եմ ապրել, որտեղ եմ ապրել, ինչ պայմաններում, կասեի, հա թե չէ։ Քեզ համար կարևոր չէր որտեղ, ոնց։ Դու միայն իմ փաստն էիր կարևորում։ Եթե ես քո կողքին էի, եթե մենք միասին ենք, ուրեմն ես կյանքը մեզ համար հեքիաթ էր թվում։ Հա։ Հա, կյանքս։ Մի զարմացի։ Մենք շատ երջանիկ ենք եղել։ Նույնիսկ պատրաստվում ենք երեխաներ ունենալ։ Չի մենք երեխաներ չունենք։ Չէ։ Բայց կունենանք։ Երիտասարդ ենք, առողջ, ու կարևորը սիրում ենք իրար։ Անպայման։ Վել են մտքի հետ, որ հիշողությունը կորցրել են, բայց որ չես հիշում, թե ինձ ինչքան շատ էր սիրում, այդ դրա հետ չեմ կարող։ Սա օգնիք է։ Սա լավ էլ իրականգան սիրում ա։ Ինչ եղա։ Արի տուն գնանք, հա։ Քեզ իմ համբույրները դուր չեն գալիս։ Չէ, ես բան չեմ հիշում։ Գիտես, այս պահի հիշողությունը այդքան էլ պարտադիր չի։ Որքան էլ որ հիշողությունդ կորցրած լինես, դու պիտի հիշեր իմ համբույրները, ավելի ճիշտ պիտի զգայր։ Երևի։ Գոր, ինձ թվում ա քեզ ինչ-որ բան ընդեղ շեղվում ա, հա՞։ Արի ներս գնանք, հա։ Ինչի՞, այստեղ շատ լավ ա։ Չէ, արի ներս գնանք, ուզում եմ քնեմ։ Լավ, դու մենակ մի նյարդայնացի։ Ուզում ես ներս գնանք, կգնանք, ուզում ես քնենք, կքնենք։ Դու մենակ մի նյարդայնացի։ Ես հիմար գեղջկուհին մինչև ականջները սիրահարված ա Գորիս, էլ չգիտի, որ Գորը սիրա համար անհասանելի պտուղ ա։ Վստահ եմ, վաղուց էր էդտեղ, դրա համար էլ Գորս շփոթվեց, բայց կարևորը ինքը ականատես եղավ մեր համբույրին։ Ինքն ինձ վրա սկի ուշադրություն չի դարձնի։ Ես միայն բարին էի ցանկանում, ուզում էի, որ դու ընտանիք ունենայիր, ջերմություն ստանայիր, չէի ուզում ևս մեկ անգամ կյանքից հիասթափված ու դավաճանված քեզ զգայիր, իսկ արդյունքում ճիշտ հակառակը ստացվեց։ Միգուցե ճիշտն էլ հենց սա էր,
չգիտեմ։ Միգուցե ժամանակն էր վերջ տալու ես անիրական կյանքին ու շարունակել ապրել։ Արդեն գիտի, ու միգուցե բարին էլ հենց դա էր, ես չեմ կարող նայել նրա աչքերին ու ասել ճշմարտությունը, նոյ, չէ, այսպես հաստատ ավելի ճիշտ էր, որ նա պատահմամբ լսեց մեր խոսակցությունը։ Մի արդարացի, մի ինգտ կեզ սոտույ սրտուր։
երանի ես տալիս։ Մենակ են, որ այդ սիրուն տղուպես ամուսին ունի, իրան կար։ Այստեղ լուրը ստանալուն պես։ Չապրեմ, արդեն զզվել եմ ամեն ինչից, ոչ մի բան չեմ ասկում։ Ինչ եք ուզում մեռած մարդուց, մեն միտը մարդկը ինձ հիշում է դեր։ Ալո, ուր ես? Մեքենայի մեջ ստեղ եմ լուսացրել։ Դա ինձ արդեն չի հետաքրքրում։ Այդ երբ է հետաքրքրել, որ… Լսի, ինձ ոչ մի բան չի հետաքրքրում։ Ուղղակի պապան արդեն մի քանի օր է դաչայում, ու հեռախոսին էլ չի պատասխանում։ Շատ անհանգիստ եմ։ Գիշերները ստեղ ընդեղ անցկացնելու փոխարեն կարաս մի հատ գնաս, տեսնես պապաս ոնց է, ինչ է անում, այդ մարդը լրիվ մենակ է մնացել։ Թե չէ սովորել եք արդեն փախչելով ամեն մեկդ փրկություն գտնել ձեզ։ Բամենք մենք ստեղ ի՞նչ անենք։ Շունչդ կդրվես մի քիչ դանդաղ։ Ու դեռ դու ես մունատ գալիս, հա՞։ Լսի, ինչքի բալուսը խառը զանգի վրես մունատ ես գալիս։ Տենես քեզ թվում է, որ սաղ գիշերը իմ համար թեժ է եղել, հիմա ես զանգե, ես իմ ինչեր ես խոսում։ Չէ, ինձ չի թվում, ես ուղղակի համոզված եմ։
Հանո։ Այս է։ Մենք ուզում ենք կապ հաստատել Ալբերտ Համալյանի հետ, բայց չի ստացվում։ Մեր մոտ է նաև ձեր հեռախոսը համարը։ Մենք ուզում ենք իրազեկել Գոր Համալյանի հարազատներին, որ Ինչո՞ւ։